Բարև ձեys, հիմա կմիանանք։ Of course, մեկ վայրկյան։ get 1 varacam. Mət M usage musul gənam. Şat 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 barav Mercedes. Basum, basum. Okay. Barav Mercedes um, Փորձեմ Երևիի սկսելենք դից որտեղ մենք երեկ վերջացրեցինք, որովհետև քաղաքակրթական բախումը այլևս միայն փորձագետների տեսանելի փաստարկ չէ, նո համաշխարհային քաղաքակրթական ըսպախումը, պատերազմը Չինաստան, Ռուսաստան, Իրանի, մի կողմից եւ մյուս կողմից շատ-շատ-շատ բարևներ ձես եւ մյուս կողմից ՆԱՏՕ-ի, ԱՄՆ-ի եւ մնացածի մնացած ուժերի միջև ուրեմն Այս բախման հատույթը քաղաքական նշանակություն ունի եւ այլեւայլ ունի կարեւորությունը։ Базум բազմաթիվ անգամներ տարբեր տեսանկյուններից ներկայացրել եմ տեսլականս հայտնել։ Եվ տեսնում եք, որ ռիսկապես այսպես էլ կատարվում է։ Խնդիրը միշտ ներկայացրել եմ այնպես, որ դիտակցելով այս բախման աշխարհաքաղաքական մասշտաբայնությունը, ովանդակի բազմաչարտությունը, ովանդակության բազմաչարտությունը, ինչպես կարող ենք անել որպեսի մաքսիմալ ձևով պաշտպանենք եւ Արցախի հանրապետությունը եւ Հայաստանի հանրապետությունը այսինքն այն ինչ թվում է թե геоքաղաքական շահերից բխող ինչ-ինչ հաշվարկներ են մեծ տերությունների կողմից բազմամիլիոնանոց բնակիչներով նրանցից ոմանք նաեւ միլիարդանոց բնակիչներով կենսական քնքիր է գոյաբանական քնքիր է, է մեզ համար այսինքն ինֆոր մենք ունենք գոյաբանական քնքիր Ա, մենք չենք կարող նույն շրայլությունը թույլ տալ, ինչպես որ այս մեծ երկրները։ Ես այսօր դերևս տեսնում եի ամերիկան օրակարգը առաջտանող կոնցեպտներ, չնայած որ Պոմպեոյի հայտարարությունը վերջնական առումով որևէ ձևով չեր տարբերվում ինչ այդ Ֆրանսիայի Մակրոնի կողմից հնչեցրած Մոսկվայի կողմից հնչեցրած հայտարարություններին, որովհետև Ա, շատ շնորհակալ եմ, շատ մերսի։ Որովհետև ԵԱԿ-ի Միսկի խորհրդի Եր아նախա գաղության շրջանակներում է լուծվելու Արցախյան հանգամարտությունը եւ բոլոր երկրներն են հայտարարել են, որ Թուրքիան չի կարող հանդիսանալ բանակցային կողմ։ Եվ այս բոլոր երկրներից Ռուսաստանի Դաշնությունը հատկապես ունի կենսական իր ազգային անվտանգության վերաբերող հարույթի եւս անմիջականորեն իր սահմաններին հարող անմիջականորեն իր ֆիզիկական աշխարհագրական սահմաններին հարող, այսինքն հայան անդրկովկասի չի, կենտրոնական Ասիան է, Սեվծովն է, Սիրիան, Լիբիան եւ Այլն, որը դրդում է, որ այս երեք պետություններից Ռուսաստանի Դաշնությունը շատ ավելի Գորցունյա գտնվին շատ ավելի մեծ քայլերի գնա որովհետեւ թուրքական այս ներգրավումը առհասարակ թույլ չտա։ Ինչներ միայն ցալիշ ներծուցադրված որ ինչ-մեկ վարքյան մեծ ցավոք մատաղիցն էլ չգիտեմ։ Օ, Թալիշի եւ մատաղիսի դեպքում էլ առաջին օրերից է եղել տխրելու որևէ կարիք չկա։ Ինց համար Type 1 տխրությունը եղել է, որ մեզ կեղծում էին, մեզնից թաքցնում էին։ Այս կենսական կարևոր ինֆորմացիան։ Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետությունը երբեք կերծելու կարիք չունեցել patriotism-ական պատ, գործողությունների ժամանակ հատկապես դիրքերի առումով, շփման գծի առումով, որ հատվածում ով եւ մենք այդ առումով միշտ ենք tarbervel Թուրքիից եւ միշտ պատրաստական ենք եղել եւ առհասարակ որևէ որև հուսահատվելու եւ այլնի կարիք չկա, որովհետեւ փաստացի մեզ է քիտլերի բանակնལ་ պատերազմի առաջին օրերին բավականին խորը խցկվել էր ռուսաստանի տարածք, խոսհամ տարածք եւ իրենց հետ մղեցին։ Այսինքն այս նկարտում ունի իրականացնելու նաեւ Արցախի պաշտպանական բանակը, մեր հայոց բանակը, այնպես որ ճշմարտությունից ոչ մեկին թողuvat զգացողություններ չառաջանան, ընդհանրապես մենք պետք է ռեալ դիտակցենք թե ինչի արժե վանկնաց, եւ ես միայն ողջունում եմ, որ վերջապես սկսեցին ճշմարտությունը խոսալ։ Եվ դա էլ ավելի փաստարկում, ասենք Պուտինի հայտարարությունից հետո, նաեւ Արայք Հարությունյանի Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանի դիմումը, որով հետև ամբողջ Թավշիա հիմարագույն ուղակի ռոպագանդան, ուղակի հիմարագույն աններելի պրոպագանդան այնպեսի խարوشություն է իրականացրել։ Դե իրancs մոտ ամենիջ դեղին մամուլը, ամենիջ ինչ որ סընց բան են, ինտերնետում գրում ես, այնտեղ 10-15 հատ fake-es բացում, սմայլիկես դնում, ջղայնիկես դնում, այ դեր դենց աղամդի ապուշ պատարակներից հետո գալիս է ինչ-որ ապուշություն էս գրում, ասում ես մենք արդեն Բաքու եկ մտելու չի գիտեմ ի՞նչ, չի գիտեմ, ես ծնկի եմ եկել աղոթում եմ որ մենք Բաքվում ենք էս կոմենկոմ ու վсё, ուտես մենք հասանք Բաքու։ Բնականաբար դա կտրծրացների բն са մեր ազգային պայքարն է եւ պայք մենք չենք թողելու որ Թավշիա Բերնամամուլյան իրականում դա գුණավոր հեղափոխության յենթատեքստերով geոքաղաքական, աշխարհաքաղաքական հարցակումներով մեր դեմ կատարված այս պատերազմի ք, մի շերտը այս ձևով մեր ուղղэгները ուտելը մեզ իրար դեմ բախման տանել է Սեգուսպա Սպիտակի բաժանելը նույնիսկ պատերազմի պայմաններում ինչ որ տենց իրենց իրենց իրավունք վերապահեն սրան նրան դավաճան հայտարարեն այլ, եւ այլն եւ այլն ոչ մի նման բան չկա մենք ունենք վերջին 30 տարիների ընթացքում մեր անկախության պատմության ընթացքում երկու պատերազմներ որոնց Ա, հաղթական ավարտից հետո մենք մի մի այն ամրացրել ենք մեր բանակը, ամրացրել ենք մեր դիվանագիտական դիրքերը եւ մենք աճում ենք որպես պետություն եւ առհասարակ կեղծելու եւ վայլնի եւ այլնի կարիք չունենք։ Արայք Հարությունյանի հայտարարությունը, դիմումը ավելի ճիշտ Վլադիմիր Պուտինին, հաստորելն ապացուցեց, որ ոչ մեն մեզ խափում են, այլ մենք պետք է իսկապես իրական ձևով գնահատենք իրերի դրությունը։ Եվ ես այս առումով ուզում եմ լայվի սկզբում կարթալ որոշ հատվածներ ուրեմն Արցախի հանրապետության նախագահի արտաքին հարաբերությունների հարցերով խորհրդական Դավիթ Վաբայանի հարցազրույցից որնա հարցազրույց չի իր, ավելի ճիշտ հայտարարությունն է, շատ բովանդակալից կերպով վերնագրված է հետևյալ ձևով պետական բոլոր այն գործիչները, որոնք մեր յեղպայական երկրների նկատմամբ ինչ որ քայլեր են անում, չպետք է աշխատեն պետական համակարգքում Ես վերնագրել եմ իմ լայվը այնպես, որ ի վեր պարզ լինի, որ Արցախի հանրապետության նախագահի մակարդակով Արցախը հայտարարել է իր ընդրությունը, հայտարարում է իր կարծիքը, իր տարածքները, իր հողերը ազատագրելու առումով, թե ում հետ է համագործակցելու, ում հետ է նախընտրում աշխատել։ Դա նշանակում է Որ որքան էլ, չգիտեմ, այնտեղ գլենդելում ինչ որ էֆորիաների մեջ ընկա ցաղանդավորական բզիկներ լինեն, այլ չգիտեմ որտեղերանք, այդ ամբողջ պոպուլիզմը, որի հիմա կազմակերպվումա, ինչքան էլ դուք մտածեք իհերթեն ատոմ փրկությունա, Թուրքիան փրկությունա եւ այլն, ինչի շատ վտանգավոր խառոշչությունը, որը պետք է անմիջապես հետապնդվեր եւ պատժվեր, իրականացվումա առաջին EM-ի edge-երից։ Ես օրը դեռ նույնիսկ սոկարի ռեկլամա աղել ադրբեջանական նավթային ընկերության շատ տարօրինակ երևույթներ են կատարվում, ապա այն, ինչ ինչին դիմակայում է Արցախի հանրապետությունը, դա պետքա լինի ամբողջ Սփյուռքի եւ Հայաստանի օրակարքի առաջնախնդիրը։ Չի կարող ինչ-որ մեկի երազական, վերացական, ամեն մեկը sense արտնացավ, sense տեսավ Արցախյան խնդիրը, այն մեկը վերկացավ, այնից պատկերացրեց բան, այն է sense աբստրակտ արվեստի, ժամանակակից արվեստի մրցանակաբաշխություն չի։ Որ ամեն գեղիշում վերկեն, այ եսին որտեղից իրան թվա որ Արցախի հարցը այսպես է ինքը տեսնում, այն մեկը այնպես է տեսնում։ Ձեր տեսլականը, ձեր տեսնելը երկու տարի առաջ ձերaras դմդմփուն հաշվիչին ըստել արցախյան հիմնախնդրի հետ, հաշվիչին ըստել արցախյան խնդրի այն շատ հետաքրքիր նյուանսների հետ, եւ եկել հասել ենք այս վիճակի։ եւ եւ որ այս վիճակում ենք, այսինքն քրիտիկական ճգնաժամային վիճակում են բուն արցախը, որը կանգնած է Թուրքի հետ դեմ հանդիման, առանց ովորևէ վախի, իր ողջ բանակով, իր ողջ ոքով մարտերա մղում եւ ինքը տեր է իր մարտին։ Մենք պետքա միայն תיկունք կկանգնենք Արցախի հանրապետության կատարած ընտրությանը իր արդեն իսկայացրած հանրակային անկախության իր արդեն իսկ հայտարարած եւ իրավական առումով հաստատված պետականության իմունքներով սրանով մենք պետքա առաջնորդվենք այլ ոչ թե այ այն հիմարությունը այն թշա տխմարությունը որը ծկի տվեց առաջին անգամն նախադեպ ձևով մեր պատմության մեջ տարածքներ անվտանգության դիմաց կոնցեպտի Ղարաբաղի ադրբեջանական համայն կոնցեպտի լուսում ընդունելի հայաստանի ժողովրդի ադրբեջանի ժողովրդի Ղարաբաղի ժողովրդի համար կոնցեպտի համակեցության պապրանք միլիոն մի դոլարի հետ կոնցեպտի մենք պետք չի ռուսական ռազմաբազա մեք չի պետք է ռուսական միայն ուժից կախված լինենք եկեք համագործակցենք նատոյի հետ եկեք համագործակցենք սորուսականների հետ եւ դրանց ներենք խցկենք արցախ այս ամեն ապուշությունները սրանք հասցրել են արցախին այն կետում որտան գտնվում է այսօր ու սա այսօրվա կետը ինքը բոլոր առումներով ոչ միայն գոյաբանական է այլ ինքը բոլոր առումներով ծեր բոլորի բերանները ովքեր այս 2.5 տարին հակա հայկական խարوشցություն են իրականում իրականացրել բոլորի բերանները պետքա փակվեն Հատկապես եթե դղամարց եք, սորոսական եք ու ինչ-որ գրողուս եվծավ եք, այս երկու օրը եթե Պուտինինը նկարեք դնում կամ Պուտինն աջակցող ինչ-որ հիմարություն եք գրում, դիշեր արտանանում եք, մեկ էլ sense of heart-ը ձեր մոտ կատարվում, սկսում եք ամերիկա գովալ, հաջորդ օրը Թուրքիա գովում, դուք առհասարակ չպետք է լինեք պետական իշխանության որևէ համակարգում կամ դրան մեrc առհասարակ սվերայինում այդ դրամաչապով առհասարակ ասոցիացված չպետք է լինեք Դուք պետքա բոլորը տրադներդ քաշեք։ Եվ պատահական չի, որ այս թաշը զարզան փաստորեն ամբողջ անվտանգության, պաշտպանության համակարգներ թիրախավորեն, որ այսպես կիսաուղեղ լակոտների Երোনքիբրեֆթե ասում են ժողովրդավարություն, թափանցիկություն եւ բան, բայց duk ժողովրդավարություն, թափանցիկության հետ որովե աղեր չունենք, դրա վկայակոչումնա բոլոր հակաիրավական գործողությունները, որ ոտնձուկությունները, որ դուք կատարել եք դա՝ իրավական համակարգի հանդեպ, սահմանադրության հանդեպ, սահմանադրական դատարանի հանդեպ, ոչ ինքնքն ту, ոչ ինքն հիմա, մամլո միջոցների, դիմախոս մամլո միջոցների բերանը փակելու հանդեպ, որը էլի չի եղել երբևէ որովե պատերազմի ժամանակ Գումարած դրան դուք պոակային Ձեր բոլոր միջոցներով, Ձեր Ձեզ աղանդավորա, չի գիտեմ, ինչա կամ միջոցներով տարածում եք հակակարողություն, հակահայրնասիրական։ Մեզ ինչո՞ւ սենց կոտրված հոգեբանություն, ողբի, չի գիտեմ, ինչ որ սենց паթետիկ, ինչ որ սենց հիմար բաների ուղղությամբ։ Բա Որը ելի մেরে ճի։ Եթե կը կրկնում եմ Ձեր սորոսական մամլո միջոցներով գնումա Թուրքիայ քարոշչություն, գնումա ադրբեջանական Սոկարի քարոշչություն։ Ասենք ինչի պետք է առաջին AM-ը այսօր գրի, որ մառնելու մառնելուի շրջանում Սոկարը ինվեստիցիա է կատարելու 2.4 միլիոն 4 ինչ դոլար որպեսի մեծ спортային կոмպլեքս կառուցի ինչի բարբաջողլուն ուզումա որ մյատը տեն սպորտային կոմպլեքս ասենք իրանք ընձ ազգային ժողովի կողքը կառուցվի որտեղ իրանք ընձ վախիստակները առած մտելն այդ ազգային ժողովի ցակուցուկերը վախում են դուսგან քաղակում քայլեն որտեղ համատարած թաղումներ են ու հիմա է պատրվակետ բռնելի անում կորոնավիրուսը ազգային ժողովը մտել ի՞նչ միշտապօգնության մեխանիզմներով փախնելու հետ որ մարդկանց աչքի առած ճերևակ այսօր ուղակի ես տեսա բանը սոցիալ-սայտերում ես տեսա ինչ որ סընց էйֆորիկ պոմպեի հայտարարությունների սընց ոնց ասեմ կամային մագնիսներ մագնաբանություններ որոնք geokhaaka-կան իրողությանը չեն համապատասխանում ու ամենազավեշտալին ամերիկայից գրող ինչ որ տենց մարտիկ ովքեր ողևորված են ոբեո հայտարարություններով Իրած առհասարակ հետաքրքիր չի, թե Արցախի հանրապետության նախագահը կամ հիմա կկարդամ նախագահի խորհրդական արտակին հարցերով ինչ-որ տեսլականով են հանդես գալիս։ Ձեր ՆԱՏՕն, ձեր Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն գալու հաստեն Արցախցուն օգնության։ Այն որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ինչ որ նշան, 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 նշաններ են ցույց տալիս իբրև թե պատժելու են Թուրքիային, դա չի կատարվում նրան ՆԱՏՕից դուրս վռնդելու տեսլականով։ Դա մաքսիմում կատարվում է սուլտանին հանելով մի հատ թաթաթուրք վերելով, այսինքն կարող է հեղաշրջում անեն։ Այսինքն դա կատարվում է այն նպատակով, որ Թուրքիան ավելի շատ ^{*} բերեն եւ դնեն իրենց կողմից կառավարելի ծիրից ներս։ Եվ որ Էրդողանը կործնում է իր այդ, ուժը այն կետերում, որտեղ իրենք դերևս հանդուրժում էին իր բավականին մեծ մասշտաբների հասնող մարդկության դեմ անձագործություններով պատերազմական ինք ներում էին դ երեք երկրoyan ռուսաստանի դաշնությունը սիրիական եւ իրանական ուժերի այդ միասին ը իրենք երեքով միակ լեգիտիմ երկրներն են որոնք ովերը ռազմական գործողություններ կարող են իրականացնել սիրիայում ធីրախավորել էին Թուրքիայի տիրապետության տակ գտնվող ապորինաբար գտնվող սիրիայ հյուսիսարևելքում զտեղված նավթային աշարներ ինչը շատ մեծ վնաս է հասցրել բուն Էրդողանի մերձավոր արևելյան օպերացիաներին, որով հետև այդ նավթի ինչպես որ այս 3 լայվում ներկայացնում եմ, բազում այլ լայվերում եմ ներկայացրել, Էրդողանը իրականացնում է Ապորինի այլ երկրների նույնը վերաբերում է նաև Լիբիային, ընդ որում Լիբիայի հրադադարից պետք չի շատ էսպես թեվավորվել, որովհետև Բախումը շարունակվելույ է, այնտեղ եւս Թուրքիան իրականացնում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների դրված առաջադրանքը, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իտալիան միա երկրներն են, որոնք աջակցում են Թուրքիայի լիբիական օպերացիաները նրանց դեմ հանդիման հակադարձ կողմից Կանգնած Ռուսաստանի Դաշնությունը, Կանգնած Արաբական Էմիրատները, Կանգնած Եգիպտոսը, Կանգնած Հունաստանը, այսինքն՝ բաշխված է Եվրոպան, եւ այդ բաշանումը պարտադրված է, է, է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների վարած Բարոկանի Եսա կենտրոնն, Եսա կենտրոնը, Եսա սեր, Եսա մոլ, հեգեմոնիկ միջազգային իրավունքը ամբողջովին ոտնակոխ արած, geոքաղաքական շահերին ծառայสนող շատ ռատ օպերացիաների հետևանքով։ Դրա համար այսօր մենք գտնվում ենք աշխարհաքաղաքական իսկապես սարսափելի բախման շեմին, մենք տեսնում ենք ճկնաժամ բոլոր առումներով՝ առողջապահական, տնտեսական, անվտանգային, ռազմական, դիվանագիտական բոլոր առումներով։ Եվ որքան մոտենում է ամերիկյան նախագահական ընտրությունների օրը, այնքան ավելի անկանխագուշակելի է դառնում իրավիճակը։ Եվ Թուրքիան, երբ որ իրականացնում է Տրիպոլիի կառավարության հետ Լիբիայում, ապուրինաբար ինչ-ինչ պայմաններով հյուսիսարևելք, հյուսիսարևմուտ ք Սիրիայում՝ Տիրած ամերիկացիների երեք առնվազն երեք Ի գլական տարբերաբեկչական խմբերի հետ օպերացիաներ, իրենք այդ բոլոր օպերացիաներում իրենք բոլոր ռազմական գործողությունների բեմերում օգտագործում են, չարաշահում են, ապօրինաբար զավթում են այդ տեղի ռեսուրսները, որովհետև իրենք պետք է կարողանան այ այդ պատերազմի մեխանայի, այ այդ հրեշի ամենօրյա գործնեայության ցախերը հոգան, հոգան տեղում որովհետև ամերիկյան հասարակությունն էլ եվրոպական հասարակությունն էլ հոգնել են հերթական պատերազմը ֆինանսավորելուց։ Հարկատուները ուղղակիորեն չեն մասնակցում այլևս, որովհետև opinion polls-ինչպես է հայերեն, հանրային կարծիքը վիճակագրական առումով եւ եվրոմեյութիոնում, նույն բրիտանիայում, նույն ամերիկայի մյուս շրջաններում դեմ է հանդես գալիս հերթական merzavur արևելյան մարկացախտրությանն։ Երենք այդ գումարները, որ ստանում են առևտուրը, որ կատարվում է ապորինաբար, նավթի գազի ուրիշ երկրների հա, դա Էրդողանի ընտանիքը իրացնում է self şukayum offshore-ային հաշիվների միջոցով։ Նույն ձևով ստեղծվել եւ գործել է Ալիևների կլանը։ Իրենց թույլատրում են ՆԱՏՕն, իրենց թույլատրում է արևմուտքը դա իրականացնել, որովհետև այդ ձևով իրեն կարողանում են ցրագրային քայլերով իրականացնել արևմուտքի геоքաղաքական նպատակները այնտեղ, որտեղ լեգիտիմ իրենց քաղաքացիների հովանավորչության միջոցով այլևս անհնար է դա իրագործելը։ Եվ երբ որ երեք ռուսաստանյան դաշնությունը ղիրախավորեց Սիրիայում Թուրքիայի այդ վաշանները, փաստացիորեն նրան զրկեցին Էրդողանի վարձկաններ վերցնելու այս ամբողջ օպերացիայից։ Իրանք Աֆրինից եւ Իդլիպից վարձկանների զորակոչ իրականացնում են, թե Արցախյան այսպես կոչված ճակատի համար հա, որ Ղարաբաղ են ուղարկում, թե Լիբիա են ուղարկում եւ թե իրենց օգտագործում են Սիրիայում եւ իրենք վարձկաններ որպես վերցնում են ոչ միայն սիրիացիների, այլ առհասարակ այնտեղ գտնվող ցանկացած քայլողը տենց ինչ որ որոշակի tarixային խմվի արող որը ըը բան ճունեցող, հա, ուրիշ գործ ճունեցող, ընտանիք ճունեցող, այսինքն եթե այնտեղ լինում են, ասենք աֆղաններ, եթե լինում են Իրաքցիներ, աջիրցիներ եւ այլ եւ այլ, որոնց ընտանիքները նույնպես տեղակալ չեն, իրancs արդեն յերիտաս արդը որտեղ է գտնում ինչ վիճակում է եւ այլն եւ այլն, ինչքան ավելի կտրված ընտանիքից, այնքան ավելի լավ, որովհետեւ Իրանց օկտագորցում են, իրանց այն մասը, որը գոյատևում է, Էրդողանը կամած կամածը զտելով, sense դաշանձով իրանց դարձնում է լեգիտիմացումը թրքական բանակի մաս։ Իսկ այն օչի գոյատևում, պրոստը ոչինչանում է, կրվի դաշտերում, օտար երկրներում ու ոչ մեկ չգալիս իր դիակը չի ուզում։ Որոշակի դեպքերում Սիրիայից ըզնողներ սկսել են փնտրել իրենց զավակներին եւ այլն եւ այլն։ Այո, ես գիտեմ, որ ամենից զուգահեռվում է Բաքվում սպասում են terroristներ, երեկ էլ նաեւ Թուրքիայի համար էին ասում։ Իրանք պատជի ինչ որ գործողություններ են իրականացնել Էրդողանի դեմ, դա կատարվում է շատ ծրագրավորված ձևով, որով հետո Ամերիկայի Միացյալ Նահանգները, հանձին Պենտագոնի երեք հայտարարել է, որ մե ռուսական S400-ը, եթե դու փորձարկելու ես, ապա կլինեն շատ խիստ հետևանքներ դրա համար։ Դողանը ոչ միայն փորձարկեց, այլ նաև հայտարարեց, որ S400-ի գործունյա գործ լինելը ոնց է աշխատացնել այդ համակարգի, լինելույը ամբողջովին ՆԱՏՕ-ական համակարգից դուրս ինչի՞ն պենտագոնը շատ ավելի խիստ կոչ արեց։ Հիմա էլ տենց ասում են իհրթեաբեկչական, չգիտեմ, ինչ, դա հետաքրքիր ՆԱՏՕ-յական ոչի գլադիո օպերացիայի պես ինչ որ բան կլինի, այդ Operation Gladiо RG դասը řichանել, ուսումնասիրել, թե դա ինչ ակտիկա է։ Որտով ՆԱՏՕ-ի տեսանկյունից ամեն ինչ պետք է սա լեգիտիմ լինի, էլի։ Իրանք չեն կարա բանը պաշտոնական ինչ-որ բանակով մտնեն, ինչ որ մեկի պատժը նա ձևով չի կատարում։ Դրա համար ես ասում եմ, որ դա լինելուա թիրախային։ Դա լինելուա պատժի, Էրդողանի մի քիչ զսպաշապիկի մեջ մտցնել եւ այլ եւ այլն, ամենևին ոչ Արցախյան խնդրի համար։ Այսինքն Ամերիկայի մյացիալ նահանգները պատժիչ գործողություն իրականացնի այնքանով որքանով պետք է դեակտիվացնել Էրդողանի ստեղծագործական ջիղը, են, հա, ինքը סընց רוգվաները անում է 400 աշխատածելով, Ֆրանսիայի կողմից դա իրականացվի, Լիբիայի հետ կապված ինչ-ինչ հարցեր լուծելու համար, ինչպես նաև ամբողջ եվրոմեացան անունից, երբ որ Թուրքիան սպառնում է Ահաբեգիչներով եը չի գիտեմ մակրոնին ասումա դու տենց ի՞նչ են ասում, խելապակաս ես գնա, չի գիտեմ հոկեբանի հոկե բույժի մոտ գնա, ի՞նչոր սենց բաներ է ասում, նայել դեսպանի հետ ականչում։ Այսինքն ամեն մեկը իր շահերի կտրվածքով է իրականացնում Էրդողանի դեմ ա- պատժիչ գործողություններ։ Հիմա մենք կարող ենք դրանից շահ ստանալ այնքանով որքանով որ Ալիևը արդեն ամբողջապես գտնվում է երդոգանի իշխանության տակ ու ինչ-վաթա էրդոգանին բնականաբար վատալինելու Ալիևին բայց այս նույն տեսլականը որ ամեն մեկը իր ծրագրային շային հետամուտ լինելու ճափով է պատժամիջոցներ իրականացնելու ապա մեր տեսանկյունից այն որակի և, Այժմ միջոցը որ մեծ համար իսկապես մեծ ծագում կստեղծեր թերաշմաճակատում եւ թե Արցախի հանրապետության միջազգային ճանաչման խնդրում եւ թե Հայաստանի հանրապետության սահմանների եւ այլն եւ այն այնինչը այն, այն, մեզ շատ-շատ կարեւոր է դա համընկնում է Ռուսաստանի դաշնության ատարածաշրջանային շահերի հետ այդ իսկ պատճառով մենք այ պետք է կարողանանք մասնակից դառնալ հենց ռուսաստանի դաշնության տեսլականով ตุրքիայի erdogan-ին, aliyev-ին պատժելու օպերացիաներին։ Եվ ես այսպիսի մի զգացողություն ունեմ, որ շուտով մենք կարողանալու ենք այդ պիսի դերակատարում ունենալ։ Եվ հենց այս իսկապես real քաղաքականի հետաքրքիր դասավորումն է, որը իսկապես օբյեկտիվորեն այդ այդպես է, որ մենք պետք է stop եւ zgompahi Եվ մենք հասկանանք, թե ինչու մենք չենք կարող այս պահին շուրգալով ասել՝ «Օ՜, Պոմպեյոն, մեզ ասեց այսինչ բանը»։ Այսօր մի հատ գրվել էր Գվատեմալայից, որ մի քաղաք ճանաչում է Արցախի անկախությունը, չի կարելի նման բաների հետևից գնալ։ Մենք պետք է ծավալվենք մեր ամբողջ ռեսուրսով այնտեղ, որտեղ ուղակիորեն այն, ուղակի որ այն ուժն ու թիրախավորում եւ պատժում մեր դմ, այս վայրագությունը կատարած ուժին որի հետ մենք ունենք մեր շահերի մաքսիմալ համընկնում։ Մենք ունենք մաքսիմալ համընկնում ոչ Թուրքիայի, է, ոչ ԱՄՆ-ի հետ եւ ոչ էլ Ֆրանսիայի հետ։ Եվ ես երեք շատ հանգամանորեն բացատրել եմ ինչու։ Իրենց հարկավոր է թուրքական բանակը։ Կարևոր չի այդ թուրքական բանակի ղերագույն գլխավոր հրամանատարը Էրդողանը կլինի, թե որևէ մեկը։ Դա ցանկացած պարագայում պետք է լինի ՆԱՏՕ-ի ըմ գեոկաղաքական ռազմավարությունը գետնի վրա ճշտորեն իրականացնող ուժ։ Մեջքամզում, որ մեր այս շատ անznավորված մտածելակերպ անկալումը liderների մասին մթագնի այս որոշակի իրողությունները գեոկաղաքական հանզին շարժերի երևույթների ոչ թե ասենք երդոգանը է սա, հեսա երդոգանին էս կանեն, այն կանեն ու վсё, մեր խնդիրը գնաց։ Հեսա տրամփը կգնա, կհասնի իշխանության ու վсё, մեր խնդիրը կլուծվի։ Կամ հակառակը, Բայդենը ու վсё, խնդիրը կլուծվի։ Կամ հակառակը, Պուտինը ու վсё, խնդիրը կլուծվի։ Մենք պետք է հասկանանք երևույթային բոլոր այն ասպեկտները, որոնք հատ-հատ հանդիսանում են ուղակի այդ երկրների گویا բանական գերակա շահ այլ տարածաշրջաններում կոնկրետ մեր դեպքում էս տարածաշրջանում եւ հասկանանք որ ով էլ այնտեղ իշխանություն լինի այնտեղ չնա ասում էլի մերժում ենք այսինչին սիրում ենք այնինչին են այդպեծ բան չի մենք պետք հասկանակ, է հասկանանք որ տվյալ ռազմավարությունը չի փոխվելու որովհետեւ ՆԱՏՕն ԱՄՆ-ի Բրիտանիայի համակցությամբ գործող ՆԱՏՕն թիրախավորում է մետաքսիա ճանապարհի Rodent Belt նախագիծը որպես իրենց հիմնական ռազմավարական թիրախ այ այդ թիրախին իրենք պետք է խփեն։ Հրապաճարով Արցախը եւ Հայաստանը հայտնվել են իրենց այս էքսպերimental դաշտում։ Հիմա ես կարթում եմ թե ինչպես են գնահատում տարածաշրջանում այս իրավիճակը՝ բուն Արցախի ռեկավարությունը, Արցախի ռեկավարության ներկայացիչները Եվ ես պարզապես խնդրում եմ, որ որևէ երկրում էլ որ գտնվելis լինեք, որևէ համայնք էլ որ ներկայացնելis լինեք, ձեր ցեղորցությունները դուք պետք է համաձagree Արցախի հանրապետության, Արցախի ղեկավարության տեսլականին։ Դուք չեք կարող անել ցեղորցություններ, որոնք դեմ են գնում Արցախի ռազմավարական շահին։ I think an hakarusakan, hakach gi ditem inchakan, petk chi. Zer papu, tatu, patmutyunere, hamaynavarutyana den yegan yev mezi sin vor chemkider inch's Stalin ayn aden, ban es banere thogek hima. Es tatu, papu, es es thogek. Hima konkret, hima kartsum em, vot ev menk petutsyun unenk hima, zer tatu, papu ban menk el unenk tatu, papu, bayts petka miats sens hima refocusa petk mez boloris. Votei fortă istiyorum, vor inchior Marti Guatemala-i, inchior khagaki tanaçman men urakhanum. Yes uzumem asem et Marti kovker Guatemala-yum Aprilov etens bani hetevitsen engats. U irank yereve amrenavatsa et mer divanagitakan nerkayutsichnern en enegel, baz ete dug endaq bnakvogh hay es, et nerujn duber Artsakhum dil, ari krrvi eli, kam zeng ber, kam chi gitem inch. Ո՞տեր մենք հիմա ունենք Արցախի հանրապետություն։ Մենք ունենք դե ֆակտո հանրապետություն, որի տարածքները ա՝ თავ시 oppositionների հետևանքով պատերազմի առաջին օրերին ընթարկվել են հսկայական ወտանձությունների ճշնամու կողմից, որով հետև Նիկոլ Փաշինյանի կինը, Ապորինաբար, Արցախում մտել է գեներալների բունկեր այնտեղ, որտեղ քնարկվելis են եղել ռազմական մեծ պլանները։ Ոսքսելա զբաղվել նրանով, ինչո՞ւ զբաղմա <th>վիշը։ Մենք այսպես ենք տեսնում իր վիճակը բան, ինքը ռազմագիտություն չի գիտի, ինքը դիվանագիտություն չի գիտի, ինքը չի գիտի վարելակերպ գեներալիտետի հետ, ինքը չի հասկանում բանակը ինչա հрам կազմու, ինչա։ Իր թիվ 1 խնդիրը ոչ թե Արցախի հանրապետության նշան նշածը ռազմավարական առաջնային ինքնի ինքնի թիվ 1 խնդիրը իրա <th>թավշա աղմաղ տրամաբանության մեջ ինչ որ իշխանության մնալննա։ Ինչը պատերազմի պայմաններում իրայս կասեց հիմա ռազմական դրությունը հիմա դեռ ժամանակը չի։ Ուրեմն հիմա իբսե vartheta ժամանակը չի, ոչ թե թքած ունեն քո հեղափոխության վրա, ոչ թե ինքը հեղափոխություն չի։ Ինքը տրոյական ինք ձի է, ինքը սորոսի ծրագրով Էրդողանի ծառայող կոնկրետ Հայաստանում են ինչ-որ ձեր միջոցով կատարելը, արելը՝ ի ծառայություն Էրդողանի։ Իր կողմից սուղորթված Հսկայածավալ դիվերսիա է ուղղակիորեն իրախավորելով մեր ազգային միասնականությունը եւ մեր ինքնությունը ինչի հետևանքով ունենք այն, ինչ որ ունենք։ Ու դրամարը որ դու պեն շատ չի ողքի որպես Պոմպեյոն մեր մասին նամնամնամնամ նամ ու քո արանձները դնես ու ես չեմ կարողանում զովա ձիմվների մայրերի աչքին նայես կոմենք դու ոչ մի հայ աչքի չպետքա կարողանաս նայես դեյյուրե դե ֆակտո ըստեղյուսյան եւ եկեք արձանագրենք դու այնքան վնասես պատճառել հիմա մենք այդ քո պատճառած վնասը փորձում ենք Հետ վերադառնանք այն աստիճան, որ ցանկացած ռուսական ալիք միացնում է ցանկացած ռազմական փորձագետ, պրո հայկական, ուղղակի գողումա, որ Ձեր նման տուֆտեկը կապչեն ունեցել, երբևէ ու չեն կարող ունենալ ռազմական գործողությունների դրամաբանության հետ, որ դուք թիվ մեկ վնասնեք։ Բոլորն են գողում դրա մասին։ Այն որ արևմուտքը լռում է դրա մասին, այդ նրանից է, որովհետև արևմուտքին Ձեր նման փինաչիությունը շահա բերում, որովհետև իր շահը հարավարևելյան իր Եվրոպային ադրբեջանական այժնավտ դերելնան, նենց որ այդ տրուբեկում ռուսական նավչի լինի, որ այդ տարածաշրջանում Իրանը շուկայից դուրս եկած լինի։ Իրանը իրանց հարցն են լուծում։ Դուքո ապուշության օժանդակում ես, որ իրանը իրանց հարցը լուծենի շահ Իրանց։ Հա բայց նոմոնս վեհածս միտեղ որ մի բան շատանում է նշանակմամբ ուրիշտեղ այդ բանը փակասել է։ Այն նշանակմամբ մեզնից վերցնում ես, դնում ես ուրիշի ջեբը։ Ուրիշի ում շահերը ինձ հետ չեն համընկնում։ Այդ քո ուղեղուն կարող է այդ որ գնացել էս այդտենց Լիտվայի, չգիտեմ, այնտեղ քո Բրազիլիայի տանասունների հետ ինչ որ այդտենց զրույցներ է սարել Ռուսաստանի 5-րդ Շարասյան։ Օվկեր Խադարկովսկի կոգմից են վճարվում Խադարկովսկի վրա ստավքան դրածը դերևս են հաշվարկող, որ ինքը իրավթեհականի ձեր Լևոնի ասած Բաբելոնա, Աշտարակա, Շինարների գրողուս եւ ջանդամի ապուշությունները մեծ եղա փողություն կբերի Ռուսաստանում ու ձեր բրիտանական գաղը կմտնի ու հապկանի ուկուտի ամբողջ ռուսական նավթագազային շուկան ուտենց աշմիսատքի գառուկը գա կգնաս էս կանես էն կանես ուտենց հայազգի էլի ջնջվում է կոնոման ապուշների պատճառով ոնց որ եղել է անցած դարում Որsazum մենք ապուշանալու շրայլություն ունենք, որտեղ մենք ընդամենը 3 միլիոն ենք յանք, իմաստենք մենք 50 միլիոնը նայենք։ Ու քոյեջայкен այդ 2 միլիոնանից այդպես բաների մեջ ընկներ, ոբշեն կարող է ինչ-որ տեղ։ Բայց իմաստը գոյաբանական խնդիր է, այսինքն դու պետքա գնաս, նիտոշտо երկրորդ պլան, դու вообще պետք է գնաս, որ մենք կարողանանք լսել, թե ինչ է ուզում Արցախը։ Ոչ թե ինչա ուզում խուճուճը Արցախից, այլ ինչա պահանջում Արցախը, ցանկացած խուճուճից։ Okay, ուսենցիա պետք խոսալ քոհետ։ Մարտիկ, ինպես մասնագետներ, ամբողջ կյանքում այսպես խոսած չկանգ, այն այն ավիրածությունը, որ դու ես պատճառել մեր բանակցային դիվանագիտությանը, մեր լոբիստական դաշտին, այն թիվ 1, այն որ այն որ, որ դու սյուրքի նախարարությունը փակել ես։ Ու այսօր մենք ունենք Ոչ ինստիտუციոնալ, Հավայի փողոցներում ፖպուլիզմով փողոց փակող սյուրք, որը լոբիստական ինստրումենտարիա ունի ամենապարս, որ գնա կողի սրաները աչք ու ասի այ հենց ի՞նչ էմ ուզում։ Հենց հիմա բայրակտարի վրա սանկցիա եմ ուզում։ նտրում, Հենց հիմա ուզում եմ, որ դու որևէ Որևէ ապրանք չգնես եւ Չարաքես Թուրքիա։ Ես քեզ ուզում եմ որ դու տտեսապես իրան ճնշես։ Մենք ունենք այդ ներուժը, որոնց ոդկը դու կտրել ես հայերենիքից։ Ու դու ամենաստոր մեթոդների ես դիմել սփյուրքում, որտեւ սփյուրքը հայերն էլ պետքա կոսերտի սփյուրքը հայերին էին։ Եթե կոսերտինը չեն, իրանք Չար օլիգարխներ են։ Այդ քղսփյուրքնա, իրանց կարելի է իրանց կյանքերին սփառնալ, իրանց դեմ բամբասանկներ տարածել, իրանց դեմ մարտիկ դնել իրանց ապրած քաղաքներում, որ նային ինքը ուր գնաց ինչ արեց, այդ ուտենց աննասունություններ է սարել։ Բայց դու ունեցել ես քո սրտից փյուրքը այère, որոնք սովորաբար չարչիներ է, սենք, են, ասենք խալի ոսկեղեն ծաղող այվաններ, որոնք, ինչ որ حيوانներ, որոնք geopolitikaից ոչինչ չնհասկանում, դալիկո քրքրքորյան չեն, քրքրքորյանները քո այդ вообще ոչ մի, հա? Ոտնածի ինչ որ քախքենի է գեղցի ես դու գեղցի ձևի իր գեղցի պրիմիտիվությամբ ինքը քարխլելա Սփյուրքի ինստիտուցիոնալ ամբողջ ներուժը Ու հետ նոր Հայաստան նոր Սփյուրք մենք ստեղծելու ենք Սփյուրքի նոր կառույցներ ոնց է քո այտանասուն մարտը ապրիլի 24-ին Այդ որ լայվ եմ արելս բարեր այսպես իրս էս սիրուն այս էս շարը սաղ վերլուցել եմ Սփյուրքը այլևս կարիք չունի Փյուրքի կառույցների միջոցով խոսելու հհ ժող, ժող, ժող վարչապետի հետ։ Անቺ դու ով ես, արա։ Կանքը ցույց է տալիս, որ սփյուրքի կառույցները սպառել են իրենց։ Սփյուրքի 95%-ը կարա ուղակի խոսի վարչը։ Ինչ դեդ խոս amas, հա դու խոսալու շնորհքու դու պատկերացնում ես ինձ ու քեզ իր այդ խոսը։ Ես չեմ կարա քո այդ խոսը, դու անմակարդակ ես։ Իմ ամուսինս քեզի հետ մի դի խոսի։ Դուն ով ես։ Ինչ երա դես Սպյուրքի նախարարությունը կոծած եկած ինձ ինչ կձախես կոր։ Դանիայեն եկած այս ավանագի ժպիտը դեմքին, կարավիացյան կոծած բզդի ղղջիկը ինչ չոջուխը ինձ դի ծցունես որ նայես Սպյուրքը իմ հետս դիրեկտ գաշխադե գոր, կամ գլենդելի կալաբոկը որ পেরած հոստ դրած ես, այս շումես գխնտա գոր եւ հարցը չի լուծեր։ Ո՞տեվ ուրիշ ծրագրերիա, չէ՞ ինքը ընթարկում։ Ինչու՞ ենք սյուրքիքը, ինստիտուցիոնալ ոչ մի բան չկա։ Ոնց փողոցային իրանք կան բեղին մամուլ, նույն փողոցայինություն, բեղին մամուլ վիճակը բերե դրելա այստեղ Եվրոպայի փողոցներում ու ցույցա տալի, յան միջազգային համընտրությունը մեզ բանիտեղ չի դնում, հարցի լուծում։ Ախնախ, Եվրոպան փողոցներում հարցի լուծում։ Եվրոպան իր շայն հետամուտ լինելով կոո նման անասուններին օկտագործելու որիշ երկրների փողոցներնա խառնում։ Հիմա դու եկել ես իրա փողոցնes խառնու որ ի՞նչ ստանաս։ Յանըմ իրա զենքը իրա դենվան է, լավ էլի։ Ի՞նչ կարելի պրիմիտիվացնել այսքան խրթին, ազգային խնդիրը, որը ո՞րը մեր համար գոյաբանական խնդիր է։ Ու դու հիմա պարտավորված ես Արցախին լսելու ու Արցախցուն լսելու, ու քանի որ դու գիտես որ դա իա ճիշտը։ Քո այս այդ աղանդավորա պոակային անանսունությունները ու մասին արդեն ռուսական press-անը գրում քո Հովանես Մովսիսյանի Հա, աս Աբուշը, որamen բեդագագ գառույցը մղարի մարև մտահարան սփյուրքի համարփացadrեմ, որ մինչև աստավշը Աբուշության իշխանության կալը սփախվա ձեր, այդ դվնը իրիգուն հադա թուրքական, հադա ադրբեջանական քարոշչությամբ։ Այսինքն մենք ամենից միապանված սփյուրքի նախարարութան հետ համագարկված աշխատենք գործ, որ ցանցած, ծանգաց, ցանցած հայտարարություն Թուրքիայեն, Ադրբեջանեն, ցանցած ինֆորմացիոն պատերազմի հոս Մենք ամբադասխան չենք ցկեր։ Ասիկա գուկագոր, գբարբեգոր ad office-ը Ադրբեջանակետներ է, Թուրքակետներ է։ Համ դնշանագե այս շու դղամը, эшմը, աբանագմը, աբուշմը։ Չոջուխ, լի դիպ դեհայվան չոջուխմը։ Այս չոջուխի ննորենության դա գարձեմ 500 հոկի գա, որ ասոնք on-line եուֆորիա ըլի ստեղծեն այդ հեշթագներ դրոշներ ինչ գիտնամ դուխով մուխով էշու գլուխով ինչ գիտնամ շումիկ գլուխով գովին կլուխով ասխոր նիգոլին կլուխա հասան կամենում շաբիկներուն վրա են հասանցան կոպուլիզմիանի ոպուլիզմ դի ծախը Քոչարյանը քեշ է Սերսարքսյանը ք ամենուն քեշ է ամենը հראל Թովմասյանը քեշ մեգն է արցախցիները քեշ մեգն է հոնալ գլենդելկով մը կդա։ Ձեզ գով ամերիկան գելեղը խոսի գոր, ապա արցախին նախակային գլուխ ինչ գիտնամ հրաբարագի մեջ ասիբիդին ենք անիբիդի մեք, դուք ամենի դո ծապկուտայ գոր։ Ճիշտ ինչպես կոմունիզմի ժողովներու ա դեն, բոլշևիկները նստած էշցում են սերգոր Լենինը, ոնց ամենը ծապկուտային գոր, ծապկուտային գոր։ 2.5 տարի աղագներով ծապկուտա գոր, հասկացա չար հրեշին փերդայսը ընկած են ամենն էլ հաշիշի եւ ինչ գիտնամ խնձոր դուտան է գեշանան գոր հիմա ավանակ աբուշ լագոդը այս օրերին ան հակա արցախյան կแම්պեյն կնե գոր խոպ մաշինաձեն մեջը գկրեն որ արցախցի տղամարդիկ 17-ից 60 տարեկան ինչու չեք գնում արցախ կռվել ուտակսս մի 5000 հատ լայք է այդ ծխել իրան ցաղանդավորական ֆեյք անանասուն հաշիվներով այդ պոակից Դո Արցախի տղամարդը գու գլուխի ասեմ ինչ կանի հայվան Ազգանունդ Յանովա բրծնում դրանով թողում եմ որ դու շինչես Բայց խոճուճը գիտի որ եկել է Արցախին լսել ժամանակ, ու ժամանակը ու ինքը հակա արցախյան քարոշցությունը անում Հայաստանում ու հայկական սոցցամցերում հակա արցախյան հայաստանցին անում է արցախցու դեմ ամեն պոստ որ տեսնեք արցախի մասին զինվորների մասին եւ այլն եւ այլն տակ գալիս ես նա վարթուշտիゃ մի հատ անանասունը քաունտ այսինքն սաղին ուսումնասիրելը հա միապտեսից կոմա նստած, այսինքն սզ ռոժով այսինքն ոնցի պատի մայր տղեկը գրանան դե կրվել իսկ սրանց տղեկը մտնում է զալ մամոլ իրիկունները ոնտեղ կծած են սա ինչ-սած ապուշություններ յանուն դեր սաղ տղեկը էլի մեռան գալով չի ասեմ Բայց հիմա դու լսելու ես Արցախին ու Արցախը ասես այս բանը ասում։ Նու կարթամ։ Դրա սոպը պղ կакտեին որ չէ որ դու 168 AM-ը չես սիրում, բան։ Դրանըլ եմ անդրադ ես անդրադառնալու։ Միապես կարթամ ու ասեմ, ինչի՞ 168-ը դա ինչ կա։ Ինչնա որ չես սիրում, խոճոս ջան, դու 168-ի հայելի ակումբի 7 օրի շիրու� հինգերորդ ալիքին այդ քո հոգեբանական, այդ քո խորքային խնդրումների վրա ես միշտ կայլելու եմ մի հատ, հա, ոնց ես դու սիրում հայազգի նյերվերի վրա կայլել ես քո չթույլատրված սուրսական ապուշություններով։ Հիմա Արցախի հանրապետության նախագահի արտակին հարաբերությունների հարցերով խորհրդական Դավիթ Բաբայանի խոսքով Արցախում ընթացող ապաերազմական ցորцоղություններին զուգահեռ տեսնում են ակտիվ դիվանագիտական զարգացումներ։ Առաջին հերթին տեսնում են հարցի հետ կապված Ռուսաստանի վճռականությունը։ Okay, խոճոջ։ Ռուսաստանի, not United States of America, not France, not Great Britain, not Spain, not Italy, Russia՝ ծավալտանեմ, okay, Ռուսաստան։ Ուրեմն, տեսել եք թե Ռուսաստանի դաշնությունը երեք ինչպիսի հարվածներ է հասցրել Սիրիայում գտնվող գրոհայիններին։ Տեսել ես։ Դա տեսել է խոճույջ ջան լա զաթա տալիս։ Սա ոչ միայն հարվածեր ահաբեկիչներին, նաև ազդակ է որոշ երկրների, որ եթե գտնեն այդ գրոհայիններին, անպայման հարվածելու են՝ լինի Ադրբեջանում թե այլ երկրներում։ Այս ամենից սա մենք տեսանք. Հայաստանի Հանրապետության Արդղորձի նախարարի հանդիպումը Միացյալ ազգերի պետքարտուղարի հետ, որը նույնպես կարևոր է եւ կարևոր դերակատարություն ունի՝ գուցե կունենա։ Այսօր նաև տեսանք Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, որ պատրաստ է կանգնեցնել մարտական գործողությունները, եթե Հայաստանը նույնպես կանգնեցնի։ Իհարկե, մենք Ալիևին չենք վստահում, քանի որ նրան լավ ենք ճանաչում։ Որովհետև Ասեմստեղ Ալիևը ջոգելա, որ մենք ջոգել ենք, թե ինչով, խուջուջը, էրում, ա, ինչով խուջուջը, էրում, է զբաղված խուջուճը Արցախում բունկերում։ Եվ որ այդ ջոգումอ่ะ ինչով է զբաղված խուջուճը բունկերում, նշանակում է հայ ասելույն, մի հատ סենց մատաղից էլ, մի հատ սենց Թալիշից էլ, մի հատ sorry, մարաղա, Թալիշից էլ, մի հատ էջեբրայելից էլ, մենք ստացի ծյուճու եղար ստուց։ Հիմա ինքը եկե մտել էր էր է Հյուսիսից ու Հարավից։ Երկու տեղերն է խոճուճը այնտեղ վեր կցած էր, եթե որ այս ամեն ինչը եղել է այդ քարտեզը այսով որ սաղը չերեկանում ու մոլիցեքը էլ չեն գալիս antisense-ում 300.000 դես ቱգանում են, բայց սրանք չեն անում։ Հա, հիմա գիդի։ Ախա, գիդի, որ մենք գիդենք ու մենք, ասենք, Մե Արկադի Տերտադեվոսյանն ասում է, այո, մեր արդեն օդը պաշտպանված է, մենք արդեն գնում ենք Թուրքիի նമ്പանից անելու։ Իմիալևը գիտի որ գալիս են թուրքինեն բանելու արմբանից անել ու ինքը ասում է դե հիմա եկեք դա դաธารացնենք բան այս կոմենքոն թիպա այնքանով ոնց որ ինքը արելա հա վերցրելա ուժը մա այդեղ կանգնի որովհետև դա մենակ կարևորն է ՆԱՏՕ-ի տեսանկյունից այլ ոչ խոճուճի էլա խոճուճեն սրտովա Իրանի հետ ունեցած համանը այնտեղ գա ադրբեջանցին մخرջվի Հիմա այնի ժողելա դրանը ասում ա կարանկ էլ չկրվենք բայց չէ լինելույը կռիվը բից ցավը տանեմ ուրեմն սենց Ամ անդրադառնալով Արցախի նախագահ Արայ քարիցունյանի նամակին ուղղված ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին Դավիթ Բաբայանը նշեց որ նման նամակի անհաշշտությունը անշուշտ կար ինչի՛ եւ նախագահի ու իշխանության եւ ժողովրդի ընդհանուր դրամատրություններն են օքե խոճուճ էս էլ ֆիքսեցիր նախագահի իշխանության եւ ժողովրդի դու սիրում ես չի ասի մենք ամինչ անում ենք ժողովրդի ձեւավորվել է հանրային պահանջ է էսի արցախի հանրային պահանջն է այսինքն անմեղ ձինով է որ սենց խոսում ասեմ ստոս գլխից սա կսնես ես լմ սորի բայց ուրեմն այնպես չէ որ նամակներ գրեն առանց հաշվի առնելու կոնկրետ իրավիճակը ես նախկինում եմ ասել որ անհրաժեշտ է արմատական փոփոխություններ մցնել մեր արտաքին քաղաքականության մեջ նրան հաղորդել ռազմավարական բնույթ։ Էն որ ասում է ստրատեգիչի պարտընոր է, այս նկատի ունի։ Ու այն որ Հայաստանի Հանրապետությունը ստրատեգիչի պարտընոր է Ռուսաստանի հետ, ինչի վրա դու ինչ, այո, իմ բազություն ասած չես արել ես 2.5 տարի։ Դրա հիմնական նպատակը բնականաբար ռուսական ռազմաբազայի փակվելն է եղել։ Մենք պետք է հստակ դրանջատենք ունենանք նպատակներ եւ դրանց հասնելու կոնկրետ ճանապարհներ։ Մենք պետք է առաջին հերթին զարգացնենք ու պահպանենք մեր հարաբերությունները եղպայիրական երկրների հետ։ Եղպայիրական, ոչ թե լգբտական ձևի եղպայիրական, ոչ թե այն, որ քո ԿՓԻ-ի հոկա բարձուների խորհրդի ամ تام լարան լարան ու մարան հա որ ասում են մենք Ադրբեջան շատ աղբոր ապարագներ ունենք եւ շատ գփապակին իրենց Երևան հյուրը ստանալ եւ միասին թե խմել եւ մեկս մյուսից դուները երթալ կամ այն որ դու տենց գրում ես մեհրիբանի նամակ տիպը սենց արի շուշի միացել հա� մենք մուղամիտակ ճայ խմենք բանս ենս բաներ սենց այդ ձեր այդ եղպայրություն չի էդի Թուրքիիդ քիրվայությունը ինչի Ղարաբաղցի չի ընդունում Ասկանու՞մ ես։ Դու կարո՞ս ինձ ասես, կո դերին մամուլով չգրես Ղարաբաղցիքի մասին ասես, իրենք թուրքեն, իրենք አልբանացին, այս սախ դու ես արա, այդ կեղտը, այդ կեղտը կո դերին մամուլիցա թափելուց եղել ու այսօր էլ է թափում։ Այս սախ կեղտը դու ես։ Ձեր առնես արցախցու акցենտը, ձեր առնես որ արցախցին ավելի շատ ռուսեր են ախոսում ու խորքային ձևով դու որևէ ձևով չմասնակցես, մեր հայ ազգի մեկը մյուսին հասկանալու, մեկը մյուսի այդ ներդաշնակ ապրելու գործին, որտեղ որ իսկականից դու հասկանայիր ինչ բանը արցախը, դու կզգայի որ 60-ականներից իվեր արցախի ղեկավարները շատ հմուտ, շատ այսպես մեղմիկ ձևերով շարժվելով այնպես են արել, որ հանկարծ նախիջե անի պատմությունը Արցախում Ստեփանակերտուն չկրկնվի որ թուրքը այնտեղ ունենալով 30 հատ աշակերտ չասի ինձ մի հատ եկ դպրոցա պետք կանոնը դնեմ ադրբեջանական դպրոց այնը բերի լցնի Ալիևը իրանց սաղ գեղնու ցեղը ու սկսի արդեն Ստեփանակերտից հենց ամբողջ Արցախի ադրբեջանացումը Ու որ դրա դիմաց ինքը սովետից կարողացել է ինչ որ ձևով կարողանա ռուսական դիպրոցի ավելի այսպես ներդաշնակ հարևանությամբ համակեցությամբ ապրելու կոնցեպտով ռուսական դիպրոցի կոնյեկտուրայով Արցախում բացարի ադրբեջանցու մուտքը համար իրանք հստակ ձևի ոչ մի ռուսերան խոսում այլ թե դու աշհադրություն դարձնես դու կզգաս որ Ղարաբաղցու ռուսերենը, ինքը դիվանագիտական ռուսերենը, ինքը Թշնամու լեզուն ու միտքը հասկացող, ու մինչև Թշնամու բերանը բացելը, իրա նկարտումները կանխող ռուսերենը, որտեղ Թշնամու հետ ինքը ռուսերեն դիվանագիտական ու պետականաշնական լեզվով է խոսացել, որ պորտը տեղադրի, որ չմտնի այնտեղ։ Ու որ Արցախցին կրվել է 90-ականերին, որ իր հայերենը զորանա, որ ինքը ավելի շատ հայկական դիպրոցներ բացի որ ոչ մեկ իր վրա հայկական դիպրոցների քանակի voraki վրա սահմանափակումներ չդնի որ իր եկեղեցին գործի որ ինքը իր եկեղեցում իր հայերեն աղոթքը հնչեցնի ու ոչ մի թուրք ու ոչ մի շուրք չփղծիր եկեղեցին դու եք լեսիրանասելես ես թուրքը ուրիշ թուրք է ես ուզում եմ շուշինում իրայից çay խմեմ շուշվա եկեղեցին տեսա բակոծված որ այսօր հարսանիք էր այնտեղ չի ուզում արցախին դա ու արցախյան ազատամարտը դուրս ਆ բռնդել турքին հայկական հողից որովհետև դա եղել է այն քաղաքականությունը որը չի ընդունել հայերը խորհրդային տարիներին չի ընդունել կարեն դեմիրճյանը եւ չեն ընդունել արցախի ղեկավարները եւ ԽՍՀՄ-իդ իրենց պայքարը առաջին հերթին դա ի ա եղել որ մենք եղբայրաբար միասին ուզում ենք ապրենք ու բայց please Այդ հավայի ինտերնացիոնալիզմը, որը տրոցկիզմն է, որի կարող դու ես այսօր, բայց անգլալեզու ֆորմատով, գլոբալիզացիայի ֆորմատով, լգբթյացիան ֆորմատով։ Մեզ պետք չի։ Մենք պետք է ապրենք որպես ազգեր, մեկս մյուսի կողքին։ Եվ մենք պետք է ապրենք մեր հավatքով։ Մեր եկեղեցին չպետք է փակ լինի։ Ուրիշի մսկիթը մեզ չպետք է բարտադրվի։ Ինչ ես անում դու? Ասում ես թող Պակիստանցի լծվի երկիր, թող Չինաստանի լծվի երկիր, ինչի՞ հենց այդ երկրները, Հնդկաստան, sorry, Հնդկաստանն ու Չինաստանը, որը ընդդեղից մուսուլմանները գային լծվեին Հայաստան, քո Զարեսինանյանի երազած ինչ որ արաբ քրիստոնյաները տարօրինակ։ Էն ինչի՞ դեմ էսօր Հունաստանը մարտնչում ամեն օր, որ, որովհետև այդ նույն սկեմիտակ, իգիլականները գանից լծվում Հունաստան ու քնած օղակներ են կազմում։ Ուտավ թրկապետությունը Սորոսի Թիվ 1 հրամայական նա տարածաշրջանը, որը մաքսիմալ ծառայելու է բրիտանական գահի, նավթագազային քաղաքական շահերին եւ геоքաղաքական ստրատեգիական առաջխաղացմանը դեպի Չինաստանի սրտի խորք, դեպի Ռուսաստանի սրտի խորք, որը Սիբիրի ռեսուրսներն են, որը Բայկալն է։ Քեդու դե գիտես մենք այս բաները չենք ճոգում դա ինձ կգա այս ինձ խոսի այս հանրային գործիչim նյամ նյամ բռոբլիդ քուչանն ինքը բանա հայր մերի չի կարում այսինքն ալբանացի է 90 Իսրայելը ո՞նց են մտնում վարչապետը ո՞նց են entrում նախագահը ո՞նց են entrում այն ստատիստիկայով ըստ որ ինքը կարա ցույց տա քանի՞ արաբական ցյուղա ոչինչ հասրի չէ պաղեստինյան քանը թշնամի է ինքը վերածել կանա թշնամի անձամբ ինքը վերացրել մեր ու անուկ ու ոչ ոչմեք չի արցնում ինքը սեֆարադեր ինքը աշքենազիեր ինքը եբրայերենը սենցեր խոսում անենցեր խոսում աղոթելուց սենցեր նստում անենցեր նստում չի գիտեմ դեմքը դեպի Երուսաղեմ դեպի Մեքկա դեպի չգիտեմ ոչմեք չի, ոչ չի արցնում այս իշ մի փինտու փլուշկեք սորոսական փինտու փլուշկեք ու դու արցախի դեմ արցախի դեմ արցախի դեմ Երբ որ Արցախին ասում է եղբայրական նշանակումը 1-ը ու մհեթ ինքը կարա գնանք գրիվ ու վստահին որ Իրան թիկունքից չի խփելու ու դա այսօրվա պահի դրությամբ դա ռուսնա Ո՞տեւ էի տարբերություն նայ 90-ականներին մենք այսօր ունենք հզոր հայկական լոբի ռուսաստանի դաշնությունում ոչ թե լոբիցանող գլենդելի կովարացներ կամ չի գիտեմ քիմ քարդաշյանի տուտու ուզ կամ չի գիտեմ ընդեղով կա բանի սերժ տանկյանի անասուն մորուքը որը երկու ամիս առաջ ասում էր ադրբեջանը պետք է ժողովրդավարացնեն կ્યાંք ժողովրդավարացրու ժողով հետո նոր Երևանում փողոց մողոց փագեշ դուստուր էլի գնացեք ընդեք հանդեք տես ընդքց փողոց փակելու ջիղ ունենք ու տես դարդ եք անում Թուրքիայի եւ Ադրբեջանի ժողովրդավարացման համար հանում են գլենդելից այն կարովային իր այտանացուներով հանդերց այտանացնա ֆերմայով որտեվ ուժի ձեւ է ես չեմ կարող նկարագրել ու կոշտ եմ խոսում որտեվ դաստալի ուժը հանում քշում ես Թուրքիա Ադրբեջան փողոց փակելու դու ինչես ին երկրում փակում փողոց Դիե ժողովրդավար չէ, որտեղ իմ Արցախցի ղեկավարների պատճառով Սերժտանյանը չի կարում իր toz-ը առավոտը ուտի ձվի հետ? Really? That is problem? My problem is him. Լուծել, լուծել, չության, տակ, ո՞չ զերասպանության հարց է գլուձել, ո՞չ Արցախի ճանաչման հարց է գլուձել։ 10 տարիա ձեր կառավարության աննասուն հովանավորչության սկեմիտակ թուրքեն ոչնչացնում է սաղ մերձավոր արևելքի քրիստոնյաներին, ոչնչացնում, այլ թրկուել մենակ նրանք, ովքեր միած սծի ճասեմ, ռեզինիս նավակի մեջ կարողացել են այդ ծովը հատել անգնել հունաստան, ու դրաмар փողելա պետք։ Ո՞չ մի բան չի կարել, ուվ դրուկ հանգարց ակազիվիցը։ Երկու տարի առաջ դուք պիտի Երևանում փողոց փակեի, էլ մարտի 1-ի բանով էլի, այդ անասունն էլ Իրանից Մոնտեսարքի, Բինտը Կապեգյանն ինքը հերոս է։ Ինքը չի գիտեմ ինչա, բան, սենց էլի։ Ու Արցախի նախագահաների կամ Իրանց կանանց ինչ որ հայերենի վրա, ինչ որ բաներ պրիտենզիաներ ունես, դուքո մարդ ու հայերենը լսել ես։ Պապու արտակնոց հայերենը լսել ես, ուրա լեզվամտած ուղությունը լսել ես, ի՞նչ զարման դու ո՞նց էսքան տարի իր այդ ապրում դե դա հայրեն մտածելակերպçi ու երևի էլ դες միացրելա ու ᱥեց չոտկիゃ պես պետք Ձեր հետ խոսալ Արցախցին կարա ռուսերեն խոսա, արցախցին կարա սիյում Ղարաբաղի акցենտով իր բարբարով խոսա, բայց արցախցու միտքը 100% հայկականա, օդեվ դեմը թուրքական կանգնած ու դու պետք է իրան լսես ուրեմն Հարցին, ստեղծված իրավիճակի հետ կապված, Հայաստանի ու Արցախի պատկերացումները համընկնում են, համաժեք են, Դավիթ Պապայանը պատասխանեց, որ մայր Հայաստանն Արցախյան Հայաստանի անվտանգության հիմնական երաշխավորն է։ Այնինչ որը տած կոկոլիկուզ -գո -գո մեր քան դեր, քան դեր, դրսից ուրիշ բանն է ասում, բայց такиս քանդում է, դրսից ուրիշ բանն է ասում, օրինակ եթե դու անվտանգության երաշխավոր ես, քո աղքը Ի՞նչ կարա Արմեն Գրիգորյանը լինի։ Եթե դու անվտանգության ղերաշխավոր ես, քո աጺ, հը, քարա ու՞ս ի՞նչ կարա լինի։ Եթե դու Արցախի անվտանգության ղերաշխավոր ես, դու ես? չես կարա գնաս տըշծրած 70-ականների օսան առնես, բերես Ներկես գարաժում կանգնացնես, կան ասես 80-ականների ձենքի էջը մենք թերթել թե, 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 ենք։ Հա, հասել են 70-ականներ, որը ի՞նչ աշխատում ու դրանից բեսպիլոտնիկները գալի հնձում են սաղին։ Okay։ Այսինքն դու ես որ տենց հիմա թավիշը տենց սիրում ասում ա տեսեք ինքը այսինչ հարցազրույցում ասել է Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է մենք չենք կարող ոչ թե կոսով ասեմ էլ գործն նա դա ապացուցել։ Երա դեələ ինչա ասում ասում է քանդած ջարդած օսա որը չի աշխատում որը հակատների բանով ծրագրով աշխատացրու ինքը առել է սամայլոտ որը ռակետա ճունի իրանը ասել են սամայլոտը ծախելուց ասել են էս ռակետա ճունի Ասել հա ինչ անեմ։ Համենց ավտոմայլոթները պարկով կառած են Երևանի օթանավկայանում, չէ՞։ չի, չի դրնում։ Anyway. Սակայն կան նաև այլ հնարավորություններ, եւ մայր Հայաստանը չեմ կարծում, որ դեմ լինի Ռուսաստանին, որը Հայաստանի հանրապետության համար յեղբայական երկիր է։ Ինչպես կարող է դեմ լինել։ Հատկապես երբ հայտարարեցի, որ պատրաստ եմ որպես ի հրոս խաղապահները դան տարածաշրջան։ Անկախ այն հանգամանքից, թե ով է գալիս իշխանության, Պարտาวորը իղպայական հարաբերություններ պահպանել Ռուսաստանի հետ։ Гля особо ту повторяю, Արցախի հանրապետությունը, որը մեր անվտանգության երաշխավորն է, օքեյ, Արցախը, եթե անվտանգ չի, պաշտպանված չի, ի՞նչ սահմանները հարգված չեն։ Այդ սահմանների շուրջ ստեղծված անվտանգության գոտին պաշտպանված չի, եւ մեր տնօրինության տակ չի, կարək ասեք բայ-բայ Հայաստանի անվտանգությանը դե մենք դառնում ենք թիրախ, sitting ducks, ցանկացած Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Ցանկացած Թուրքիայի։ Էնոր ասում է Քերդոգանը գնա, չի գիտեմ, ինչի լիվան, չկա։ Էրդոգանը ինքն էնց արել որ ոչ մի օպոզիցիա չկա։ Ժողովուրդը այնպիսի մենթալիտետ ունի որ որևէ ժողովրդավար ձերում, բովանդակ թավիշ-մավիշ չեն ընդրում իրանք։ Ինքը Իրանից ված տարբերակա սարկել։ A in general Adnan Tanrıverdi vor asrum ay Gazan a inke Aynurbu Gazan a Erdogan a gibek inch'a ira kerpar a tens stegtsel inch'a et et eyakin vabsche meydan gtsel vor yete iran tshen iranits vak meknagalu u ete daze iran tshen Davut toglu beren kam Gyul beren et Tanrıverdi et dran sagin el en banits a anelu oteve es sag panturanak an operatsiai մոզգը այդ գեներալն է այդ սաղ է միซարական բանակցությունները կենտրոնական ասիայի երկրների՝ Ադրբեջանի, Լիբիայի, Մյուսի, Մյուսի հետ է սաղ վերբովկեքը որ կատարվում է այդ դայզնա սաղ կատարում ու սաղ ֆինանսական հոսքերը իրա ձեռնը ու ինքն է Սորսի այդ համագործակցում դեմս Սորսելը մտած մտքեր ասում ես երկիր ճունեմ այդ այն արունարբու թուրքի բաժին դառնալու Ու օվոս մանդե փոխվի, այնտեղ վատից գնալու ավելի վատի։ Այսինքն այն որ սուլտանը վատն էր, դրանից հետո եկած երիտ Թուրքերը Իրանից վատն էին, երիտ Թուրքերից հետո եկած աթաթուրքը դրանից ավելի վատներ։ Կարող է շատ լավ ներ Թուրքիայի համար, բայց ինքը շատ վատներ մնացած բոլորի համար։ Նույնն არი ու նարփունեն։ Դուք ու՞մ եք համագործակցում։ Միայն այն ուժի հետ մենք կարող ենք, ենք եղբայրական ձևով համագործակցել

արդար, ta, որ է եղբայրական հարաբերություններ պահպանել Ռուսաստանի հետ։ Պետական բոլոր այն գործիչները, որոնք մեր եղբայրական երկրների նկատմամբ ինչ որ քայլեր են անում, չպետք է աշխատեն պետական համակարգում։ Սա իմ խորին համոզմունքն է, եզրափակես Դավիթ Բաբայանը, ես եល ասում բրավո Դավիթ Բաբայանին։ Որտեւ ես այս նույն գիծը տեսա, Բաղդադարի մոտ ես տեսա ռուսական մամլոմիջոցներում հիմնական փորձագիտական համայնքը, ռազմական փորձագետները, քաղաքագետները, միջազգայնագետները, որով հետև նրանց համար անցանկալի է ցանկացած սորոսոիդի վոդկա, որևէ իշխանության օղակում։ Եվ Հայաստանի հարաբերության եւ Արցախին Ա այդ եղբայրական դաշնակցի համագործակցությունը կարող է լիարժեքորեն իրականացվել միմիայն եթե մեր պետական համակարգում չկան սորոսոիդներ։ Դա է այսօրվա հիմնական բանալի քաղաքականությունը։ Եվ մենք այսօր տեսնում ենք Բաղդասարովի կողմից հետաքրքիր այն գաղափարը, որ Արցախի անկախությունը ճանաչվի Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի եւ Հայաստանի կողմից միաժամանակյա ձեւով, ռազմաбаза ստեղծվի Արցախում։ Ես տեսնում եմ ռազմաפורցագետներ, որոնք համարում են, որ Արցախը ոչ միայն այն տարածքով, որը հիմա է, այլ նաեւ այս շրջաններով միասին պետք է որոշակի ձեւով ապահպանվի ցանկացած թուրքական ոտնձգությունից։ Ես տեսնում եմ, որ որքանով պատժվելու է Էրդողանը 2-3 այդքանով պատժվելու է Ալիևը անկախ ամեն ինչից, որովհետև նա ոչ միայն կարմիր գիծ անցել, այլ անդառնալիորեն ինքը թերթել է բավականին Ադրբեջանի որպես պետության լինելություն edge-ը։ Իրանս համար շատ ավելի վատ վիճակը, որովհետև բոլոր ԵԱԿ-ը Երահամանախագահող երկրներն են, անհար իրեն համարում վարձկանների այնտեղ գտնվել անկախ նրանից թե իրանք իսպաչկա ինչպեսի մանեվրեր կփորձեն իրականացնել այսինքն ամերիկայի շահերից եթե բխում է այդ պանթուրանիզմի ворթը բերի լսդի տարածաշրջան եւ այլն եւ այլն այն որ ինքը սանձահարված է ԵԱՀԿ ֆորմատում պարտադրում է որպէսինա բացարի վարձկանների ներկայությունը ի հետ ու կսիրից դրած տարածաշրջանային շահերի Եվ որ նրան կարող է նման այսպես անձարված վիճակում ապահել Ռուսաստանի Դաշնությունը, եւ որ դրան դեմ չլինի Ֆրանսիան, մտա Ֆրանսիան եւս ինքը արտահայտում է, որ ինքը խնդիր ունի վարչականների այդ տարածքում, եւ ուրեմն նա պետք է հասկանա, որ մենք էլ խնդիր ունենք այդ վարչականների ներկայությամբ մեր տարածքում։ Եվ եթե Ամերիկայի եւ Ֆրանսիայի նավերը չեն կարողանան բարձրանալ Հայկականն, Լեռնահայաստանի, Լեռնային Ղարաբաղի լեռները, Ապա ռուսական զրահտեխնիկան նորա պրոբլեմներ չունի։ Սարեկը ելնի, ձորեկի իջնի, դիմեջի մեզս կլողա, միապտե կաթուշակը երկի կը ելնի, միապտե սենց բողջը կը բարի էսյան այն։ Հարս չկա։ Բայց հարցը որ այիդ գործողություններին արևմուտքը չպետք է խանգարի։ Over it or covered, հա՞։ Բաց օպերացիաներով կամ գաղտնի ձևերով ինքը չպետք է միջամտի։ Հիմա սա ղթավիշը ինքը միապտ coverd operation-ն է։ Ու երրորդ անգամ զիա, որ անընդհատ այդ горцоացության ընդածքում Ռուսաստան Հայաստան Արցախ այս համագործակցության ընդածքում, անընդհատ անիվներում է փեդա մցնելու։ Հետո ասի, «Օй, ես չգիտեի, ես տեսիք էս ինչ օրը հայկական շամ լրի, որիչ բանեմ դրի, ես գրել եմ, որ շատ հայրնած ծիրինք, ու չանում ենք անուն հայրինքի, մեր տղաները բոլորը հերոսներ են, տեսեք իրանք բոլորին ես ինչ յոստը չկեքեմ տվել, ես ինչ մեդալներ եմ տվել, ես ինչ պարգևավճարներ եմ տվել, գրողուսը ցան, տվել գրողուսը ցավը տուտես իսկականից մեծ պարքի մը վճառները չի հետաքրքրում, հաշտանակապետ։ Այն տարածքերում, որը մաքսիմալ ծառայում է ծարայում, Ռուսաստանի Դաշնությանը, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ ուրամն նաե Իսլամի Միրան Իսլամական Հանրապետության շայերի հետ, որտեղ մենք ունենք ռազմավարական մեծ խնդիր, մենք այն արևմտյան դարպասներն ենք, որը որտեղից սկսվում է մետաքսե ճանապարհը ցավի կտանը, ու եթե Սորո ջաջային ասել են Եང་ դու կարո՞ս Վաշինգտոն ոդ դնես այնքանով որքանով դու վնասես Tallis Rodentbelt Initiative-ին ու տենց ինքը տենց Adnan Tanrıverdi-ին քշելով, բան այդ տենց ուզում, տենց panthlanism-ով գամ մտնել Սյանեյան, ա տենց sionista, panthurkistakan, այդ տենց marriage Bashkirt-ի մեغاձուի ակներով, մենք քույր չեք տալու որ դա իրականանա, կապիտան, այդ տենց ցավը տանեմ ամ ամբողջ geоքաղաքական այս սախես զզ բազարը զզ բայս ինչս գնալու է Իրանում, Չինաստանում եւ այլն եւ այլն մեր խնդիրը այն է որ մենք այս փահիդրությամբ ամեն վարքընը շատ թանկ է ինձ համար մենք ամբողջովին լոկալիզացնենք այդ ձեր սահքած բազարները Թուրքերիի մի հետ միասին լոկալիզացնենք մաման եմբանի ցանենք փագենք Արցախով ռուսներով հայերով տաժի ցույցի այսինքն նապրկ մեր համար սահմանել ունենան Իրանի հետ, որտեւ Իրանի դիացիան, որոնքը խփելու են ներքևը, Իրան պետքա որ Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը ունենան մնայուն կայուն ընդհակառոցվածքային հաղորդակցություն, ու ինչքան է դու ասես, բայց հանու գլոբալիստական իրազանքների, հա մեր գունավոր ապագայի, այն որ sense Ամ իգը քիչ էն է քան է կարևոր չէ՞ դիվ սաղաղանները բոլորը ասենք ինչ որ մի հատ կնիկ ու մարդ կան առուտա տանն ասեն մենք ստեղծում ենք անկախ կրոնական կազմակերպություն ու տես խուճուճի հանրապետություն ու դա թույլատրված է սապոշությունները որ ստեղծես հանուն գլոբալիզացիայի լիբերալ առը չեն բլաբլաբլայ էս անյան այդ երազները այդ հեքիաթները նույն նույն կոնֆետներ են որը ծախել են ասենք Սիրիայի դեմոկրատական ուժերին չէ ոնց էլ գաչում Ձեր ո՞նց եք կոչում Հակաչի կոչում Հայ ազգային կոնգրես, իրանց մոտ է Սիրիական ազգային կոնգրեսը կոչվում а իրան կտենց հաշտ եւ համերաշ քրդերի հետ, չգիտեմ թուրքերի հետ, թուրքմեններ են գոճում, թուրկոմաններ են դեղ գոճվում, մենք ուզում են դասատություն եւ անկախություն, բաշարալասավիտ, ինքը քխ, ինքը վատն այս կամենք օմ ու տենց հելան զինվեցինեսյանն եւ տենց իրանք իրանց երաժանքների Սիրիանային բա տենց պատվում հատկապես այն վարերուն որտեղ նավթ ու գազնա, այտեղ ինչ որ շատ տենց դեմոկրատական զեղումներ ունեցող ճիճուններ են է տենց միշտ, դա ճիճուններից էլ էս դու, ոբշե մեր ռուբեկին տենց ճիճուններ են ոբշե, պետ Որված, իրանք այնպես դուս եկան այդ կոնֆետներով ուրախացած ոգևորված իրանք էլ են այս ձեր նման ուզում աղամ ներ։ Մինք դե մենք կրոններին բան, միչեվում մուֆտիներ են սپانում, 몰աներ են սپانում, տեր հայրներ են սپانում, հիշում ես, ն արամեական Մենաստանում, երբ որ Մենաստանը ամբողջովին գրավել էինի գիլականները այդ կանանցը, հետո գնաց Ռուսաստանը իրանց ազատագրեց, չես հիշում, չէ՞ տնսբաները, որովհետև դիտի ձեր սորոսական կանտորներում չի գրվում դրա մասին։ Anyway, ուզում եմ ասեմ, այդ անասուն երազանքները դաժե եթե դուք իրականացնում եք, ու փոլ գոբլի ծրագրով Արցախը Կալիցիայի մեջ ընկնի, Հայաստանը Կալիցիայի մեջ ընկնի, յանում դուք էլ Անդրկովկասյան Սեյմ, Թուրքերի հետ օյաղություն, օյաղ sorry, օրթաղություն, քիրվայություն, սահմաններ բացել, իրար հետ աշխատել, եսյաննեյան, միև նույնն է Ամ, դուք ասում, ցախ ազգը իր գլխովอ่ะ դրան բանանել ու զողա գնալու, որտեւ թուրքը տենցա։ Եկա ու կալուկա թուրքը գլուխը մի քիչ էլս խնայի, ոնց որ է շապ մեռած է Եսայանի հոր գլուխը կամ սս անասունին։ Այդ քո բաննա էլի փրկության Թոմսնա։ Բայց մենք չենք ուզում այդ Թոմսից, մենք չենք միանում այդ Կիրվայության ֆեստիվալին, մենք դա մենք դրան։ Ու արաբելիեվս սս ցախ ազգո ու դու դրել ես այդպես մատաղացու ոչ խարի տեղ։ В общем, чи лиնելու յան դուր խաղացանք, որովհետեւ եթե խաղացանք, յան չտաս, ռուսներին պետք է ջղայնացնել պետք է, էլի։ Ձմերա գալիս ինքս ուզում էր էլց պլանավորել գնալ իրա ворջում սիրուն քներ հանդիպտ բան խախանձյան էին ու ասենք խուճուկ սկսում էին բզբզել էլի։ Մի կապ աչու արջերիին։ Առավելի հավաս արցախցի խիզախների թիկունքը չ թุลացնի, որով է թุลա։ Այս ամեն ինչ որիս էսով կարթում է սոքարի ռեկլամներ։ Իսկ միգուցե մենք նստենք Թուրքիայի հետ բանակցենք էս կոմենկոմ, Թուրքիա դու որ ուզում ես բանակցի սկաթերջ ու դարողա, ալոթերնում եք Ստամբուլ։ Եթե կորոնավիրուսով չվարակվեք սաղ մնակ, կարող եք հասնել Անคารա, Անคารայում վերընկնենք, աշխատենք թուրքական արտադծարությունների համար կոնկրետ իրան շենքերում։ Պետք չէ՞ էլի Հայաստանի իշխանական աթորներուն նստած փորել Հայաստանի տակը հանն Թուրքիայից։ Եվ ինձ ասում ա՝ Ոդգարունը մոտա, Ոդգարունը չի լինելու Էնգարունը, մոտա Էդգարունը։ Մտեր Ռուսաստանի դաշնությունը ճունի այդ ժամանակը, մենք արդեն տեսնում ենք այրվող նաֆթ, մենք տեսնում ենք հարցակումներ, այնպես որ ինչ են ասում՝ наше дело правое, бог с нами, ուսկականից։ Սա ինչ է լինելու է, այնպես որ վստահ եղեք Ամերիկայն ավերը մեկը ամեր Mersa Arechan հասնելու։ Զատու ռուսական գրասուխաներն ու ապancիրները արդեն են դեն։ Պաչիկներ, շատ մersi, որ միացաք, բոլորիս հաղթանակ, բոլորիս լավ ողորմություն։ Անդամ Թուրքիայի եւ ցանկացած թուրքական տարի։ Պաչիկներ, բարի գիշեր։ Ես էզ եզը շնորհակալ, մersi։